Քայլտեքը շարունակում է տեղադրել ամբարձիչ հարթակներ, տարբեր շենք-շինություններ հարմարացնելով հաշմանդամություն ունեցող անձանց։ Այսօր եկել ենք փորձարկելու եւ ձեզ ցույց տալու դրանցից երկուսը։ Այժմ մենք գտնվում ենք Ակնաշեն համայնքում, որտեղ Առաքելություն Հայաստան բարեգործական կազմակերպության շնորհիվ մենք արտադրել եւ տեղադրել ենք բարձրացնող հարթակ հաշմանդամություն ունեցող անձանց, մասնավորապես անվասայլակով տեղաշարժվող անձանց համար։ Այժմ եկեք միասին փորձարկենք, թե ինչպես է աշխատում հարթակը։ Քայլերը ամբողջությամբ նկարագրված է ցուցափեղկերի վրա եւ ինքը էլեկտրական ղեկավարմամբ կարողանում է եւ բարձրանալ եւ իջնել։ Այնուհետև բարձրացնելով անվտանգության բռնակը, սայլակը հանում ենք արգելակման դիրքից ու անխոչընդոտ անցնում ենք աստիճանավանդակները հարթակի օգնությամբ։ Այժմ մենք գտնվում ենք երեխաների ցերեկային խնամքի Մեծամորի կենտրոնում, որտեղ մեր ընկերությունը տեղադրել է թեք բարձրացնող հարթակ ու հիմա մենք փորձելու ենք սարքը գործարկել։ Վերելակը կանչելու համար սեղմում ենք կանչի կոճակը ու արդեն կարող եք տեսնել, որ վերելակը մոտենում է։ Այնուհետև բացում ենք հարթակը, որը նույնպես էլեկտրական կառավարմամբ է։ Բարձրանում ենք հարթակի վրա, որը շատ ի դեպ ապահով է եւ հարմարավետ։ Առաջինը ֆիքսում ենք արգելակները, այնուհետև իջեցնում ենք անվտանգության բռնակները, սեղմում ենք համապատասխան կոճակը, այս դեպքում ներքև իջնելու համար։ Նշենք, որ ամբարձիչ հարթակը տեղադրվել է Ակցիա սովի դեմ հիմնադրամի աջակցությամբ եւ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գերագույն հանձնակատարի գրասենյակի ֆինանսավորմամբ։ Եվ մեր ամբարձիչ հարթակի շնորհիվ անվասայլակով տեղաշարժվող երեխաները կկարողանան մասնակցել Փալանչո տիկնիկային թատրոնի միջոցառումներին։ Իսկ տեղ հասնելուն պես չենք մոռանում փակել հարթակը կոճակի օգնությամբ, որը ի դեպ էլեկտրական է։